Վանաձորի հայկի հրապարակը մարդաշատ էր, այստեղ էին Հայաստանի ճանաչված ու սիրված երգիչ երգչուհիները։ Համերգը կազմակերպվել է Վանաձորի դիմընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանի կողմից։ Վերջինս այս նախաձեռնության փորձում է անցյալում թողնել քայուզարշավի բացասական կողմերը և դրական տպավորություններով ճանապարհ ընկնել դեպի հոկտեմբերի 2-ը։ Համերգին մասնակցում էին Հայաստանի վաստակավոր արտիստներ Լեյլա Սարիբեկյանը, Զարուհի Բաբայանը, Համլետ Գևորքյանը, Մրոն, ինչպես նաև Արմոն, Սիլվա Հակոբյանը, Լիլիթ Կարապետյանը, Ռոզաննա Ավետիքյանը, Կարեն Մովսիսյանը, Աղասիս Սպիրյանը և այլոք։ Համերգի ընթացքում Մամիկոն Ասլանյանը իր թիմակիցների հետ հանդիպեց ներկաներին, պատասխանեց վերջիններիս հարցերին, որից հետո Լոռու Մարզպետ Արթուն Ալբանդյանի և վանաձորցիների հետ միասին ներկա գտնվեց համերգին։ Հոկտեմբերի 2-ին կայանալու է քաղաքապետի ընտրությունները և մենք բոլորս մեր ձայնը անշուշտ վստահեն, որ պետք է ամրագրենք թիվ 6 համարի ներքո հանդես եկող Մամիկոն Ասլանյանի անվան կողքը։ Շնորհակալություն։ Բացեք միասին Վանաձորի նոր էջը, այս պահից սկսած, այս գեղեցիկ երեկոյից սկսած։ Ես իմ թիմակիցներով մտել եմ այդ պատասխանատու ու նաև համարձակ բերի տակ, նաև հաշվարկած լինելով, ծանրուդ հետև առած լինելով, որ ես ու իմ թիմակիցները կարողանալու ենք Վանաձորը դուրս բերել զարգացման նոր աստիճանի, կարողանալու ենք այնպես անել, որ Վանաձորին չլքի Վանաձորը, որ ընդհակառակը մեր տարագիր Վանաձորցիները վերադառնան Վանաձոր, մենք ունենանք կանաչ, բարեկարգ, մաքուր, լուսավոր քաղաք։ Բոլորիդ ողջունում եմ և ուզում եմ, որ յուրաքանչյուր Վանաձորցի իմանա, որ մեր թիմի հաջողության դեպքում նման միջոցառումները լինելու են շարունակական և Վանաձորը մտնելու է իր բնականոն զարգացման ունի մեջ։ Ասեմ, որ ես Վանաձորը ինձ համար շատ հարազատ քաղաք եմ, որովհետև մայրս արմատներով լոռեցի է, ինձ համար Վանաձորը շատ տաք և շատ ջերմ քաղաք է հանդիսանում, այսօր այդ տաքությունն ու ջերմությունը կարծես կրկնապատկվում է, որովհետև առիթ ունեմ իմ հրաշալի ընկերների հետ միասին, մեր շոու-բիզնեսի երգիչների հետ միասին, այսօր լինելու, սատարելու մեր ընկերոջ Մամիկոն Ասլանյանին, դրա համար շատ անկեղծ ու շատ ուրախ ու լավ տրամադրություն ունեմ, ինչի համար շնորհակալ եմ առաջին հերթին վանաձորցիներին, որ այսօր նրանք այստեղ են, վայելում եմ նրանց ջերմությունը, նրանց սերը և ինքս էլ բարձր տրամադրությամբ եմ այս պահին։ Միջոցառման նպատակի մեջ չեն կարևորությունը դրել, ուղղակի իմ ընկերները ցանկացել են որոշակիորեն ուրախ բարձր տրամադրություն կարողանան նվիրեն ինձ ու վանաձորցիներին, իսկ քարոզարշավը վաղը կավարտվի, ես նաև ուզեցի, որ քարոզարշավը ավարտվի դրական նոտայի վրա, հետևում թողնենք այն, ինչ հաճելի չէր, հետևում թողնենք հոգնածությունը և ուրախ նոտայի վրա ավարտենք ապագա Վանաձորը կառուցելու նաև ակնկալիքով, ուզեցեի ուղղակի, որ ավարտը լինի այսպիսին դրական տոնի վրա։ Ես իմ առջև նպատակ եմ դրել, որպեսզի Վանաձորը դուրս չմնա որևէ պրոցեսից, կլինի դա մշակութային, կլինի տնտեսական, հասարակական, թե որ, եւ այդ ուղղությամբ ես գործունք հայելեր եմ անելու, որպեսզի Վանաձորում նմանատիպ միջոցառումները կրեն մշտական շարունակական բնույթ։ Հավորությունները դրական, հաճելի համերգ էր, ուրախ ենք, որ այստեղ ենք այսօր։ Շատ լավ տպավորություն է, ուրախ, զվարթ, քորտիկը ուրախացավ, բարև, շատ լավ, բարձր տրամադրությամբ։ Շատ լավ, շատ հիանալի տպավորություն, ժողովուրդը ուրախանում է, մարդիկ եկել են, շատ լավ էր, որ անձրև չեղավ։ Շատ լավ տպավորություն ստացանք, շատ ուրախ տրամադրություն է։
ուղենք Մամիկոն Աստանյանից, որ նման համերգներ ա կազմակերպում ժողովրդի համար։ Երկուսին բնականաբար կոչ ենք անում բոլորին ձայնը տալ լավագույն տեխնացուին Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից հանդես եկող 6 թվանշանի ներքո հանդես եկող Մամիկոն Աստանյանին։